հարցի քննարկում ավարտվեց, հարգելի գործընկերներ, անցնում ենք հաջորդ հարցի քննարկմանը եւ քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին, օրենքի նախագիծ երկրորդ ընթերցումը եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարց հիմնական զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Վաչե Տերտերյան, համեցեք։ Դահլիճում լռություն։ Ինչի՞ չեք գնում դուրսը, խոսեք, ուզում եմ հասկանամ։ Դահլիճում է պետք խոսել, եթե բան ունեք քննարկել, հարգելի պատգամավորներ։ Բարև ձեզ։ Ազգային ժողովի հարգելի նախարար, հարգելի պատգամավորներ, ազգային ժողովի քննարկմանը ներկայացնում է օրենքի նախագիծ Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին։ Օրենքի բովանդակությունը կարող է նրանում, որ մենք եւ ավականու եւ քաղաքապետի իրավական ակտերի համար սահմանում ենք նոր ռեժիմ, այսինքն եթե մինչ այս նրանք պիտի սահմանված կարգով հրապարակվեին Երևանի քաղաքապետարանի պաշտոնական կայքում, ապա հիմա մենք արդեն օրենքով ամրագրում ենք, որ այդ իրավական ակտերը կհրապարակվեն նաև լիազոր, կներկայացվեն լիազոր մարմին նորմատիվ իրավական ակտերի հրապարակման միասնական կայքում հրապարակելու նպատակով։